աննանը եւ այսօր խոհանոց.am-ի եթերում պատրաստելու ենք տորտ։ Ճիշտն ասած, քանի որ հիմա ամանոր է, մենք բոլորս էլ ինչ որ թխվածքի բաղադրատոմս ենք մանգալիս, կան բաղադրատոմսեր, որոնք ընդունված են, որոնք մենք միշտ պատրաստում ենք, ես շատ երկար եմ մտածում, թե ինչ բաղադրատոմս կարելի է ձեզ առաջարկել։ Առաջինը ուզում էի, որ բաղադրատոմսը հեշտ լինի, այսինքն շատ ժամանակատար չլինի, բայց այնուամենայնիվ, քանի որ պատրաստում ենք ինչ-որ ամանորի համար տորտ, պետք է տորտը նաև գեղեցիկ տեսք ունի, եւ ճիշտ ասած, երկար փնտրելուց հետո գտա մի բաղադրատոմս, որը ես շատ եմ սիրում։ Ճիշտ ասած, սա իմ սիրելի սկեսուրի բաղադրատոմսն է, նա ամեն ամանոր պատրաստում է այս տորտը։ Առաջինը տորտը շատ համեղ է, շատ գեղեցիկ է եւ շատ հեշտ է պատրաստվում։ Հիմա ասեմ, ինչ է մեզ հարկավոր այս տորտը պատրաստելու համար։ Սա երևի եզակի բաղադրատոմսերից մեկն է, որի բաղադրիչների քանակը ես չգիտեմ, անգիր չեմ հիշում, այնպես որ ունեմ թուղթ, որով պետք է կարդամ եւ ձեզ ներկայացնեմ։ Եվ այսպես, այս տորտը պատրաստելու համար մեզ հարկավոր է ձու 5 հատ, կակաո ենք օգտագործելու, խմորի մեջ օգտագործելու ենք 2 ճաշի գթա, եւ հետո պատրաստելու ենք գլազուր, որի համար օգտագործելու ենք 5 ճաշի գթա։ Մեզ հարկավոր է 1 դուբ խտացրած կաթ, խտացրած կաթը պետք է եփած չլինի, 1 բաժակ ընկույս, 2 բաժակ շաքարավազ, որի մի մասը մենք օգտագործենք, մեծ մասը օգտագործենք խմոր պատրաստելու համար, և 5 ճաշի գթան օգտագործելու են գլազուր պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է վանիլին, աղ, քանի որ պատրաստում ենք շոկոլադե դիսերտ, մեզ աղ է հարկավոր, սոդա 1 ճաշի գթալ, 400 գրամ թթվասեր է հարկավոր, կաթ ենք օգտագործելու 5 ճաշի գթալ, և մեզ հարկավոր է 400 գրամ կարակ։ Կարակը 200 գրամը օգտագործելու ենք խմորի համար, 200 գրամը օգտագործելու ենք կրեմ պատրաստելու համար, եւ օգտագործում ենք 2 բաժակ ալյուր։ Վերջ, այսքանը, ոչ մի բաղադրիչ բաց չեմ թողել, ճիշտ կարդացել եմ։ Հիմա անցնում ենք պատրաստմանը։ Ինչ է մեզ հարկավոր։ Առաջինը, երբ որ պատրաստում ենք խմոր, պետք է առաջին հերթին բոլոր բաղադրիչները լինեն սենյակային ջերմաստիճանի։ Նախապես պետք է հանել սառնարանից։ Հիմա ինչ եմ անում, հա, ուրեմն ժակը թթվասերի վրա ավելացնում եմ սոդան, խաղում եմ, չեմ մարում ոչինչով սոդան, չեմ օգտագործում լիմոնի հյութ կամ քացավ, ահա, մեզ պետք է ընդամենը սոդայով, սոդան ավելացնել թթվասերի մեջ, եւ թթվասերը շատ է, սոդան քիչ է, այնպես որ պատրաստի թխվածքի մեջ սոդայի համը չենք զգա, որովհետեւ հիմնականում ինչու են մարում սոդան կացախով կամ կիտրոնի հյութով, նրա համար, որ սոդայի համը դուք չզգաք, այդքան բան։ Մի փոքր հարելուց հետո, երբ որ տեսնում ենք, որ շաքարավազը եւ կարակը միացել են իրար, սկսում ենք ավելացնել ձուն։ Հատ-հատ ավելացնում ենք ձուն, ավելացրեցինք առաջին ձուն, հիմա հարումը։ Շատ քիչ, երբ որ տեսնում ենք, որ ձուն արդեն միացել է խմորի մյուս բաղադրիչներին, ավելացնում ենք հաջորդը։ Եվ այսպես 5 հատ ձու, հատ-հատ, ամեն ձուն ավելացնելուց հետո հարելով ավելացնում ենք խմորի մեջ։ Վերջին ձուն ավելացնում ենք, փոքր հարում ենք, որից հետո խմորի մեջ առաջինը ավելացնում ենք կակաո, 2 ճաշի գտա կակաո եմ ավելացնում, իսկ քանի որ ավելացրեցին կակաո, պատրաստում ենք
դեսերտ պետք է անպայման ավելացնենք մի փոքր աղ, ահա, կավելացնեմ վանիլինի կեսը, մյուս կեսը կավելացնեմ կրեմի մեջ, և հիմա ընդամենը մի փոքր են հարում, որից հետո խմորի մեջ ավելացնում եմ թթվասերը. Եվ հիմա տեսեք մեր թթվասերը որքան է բարձրացել, տեսեք ինչ տեսք ունի. Հիմա թթվասերը ավելացնում եմ խմորի մեջ. Մի փոքր եմ հարում. Հիմա ինձ մի փոքր ժամանակ է պետք, հավաքեմ սեղանը, այսինքն այն ինչ որ ինձ պետք չէ, կարգի բերեմ սեղանս և կշարունակեմ հաջորդ քայլը, լինելու է նա, որ պետք է մանրացնենք ընկույզը և խմորի մեջ պետք է ավելացնենք ալյուր, այդքանը, ահա, հիմա պետք է մանրացնենք ընկույզը, որը ավելացնելու ենք խմորի մեջ. Ընկույզը շատ չենք մանրացնում, ամեն դեպքում սա ընկույզով տորտ է, պետք է ընկույզը կծելուց ուտելիս համզգանդ ընկույզի, մի խոսքով, աշխատում ենք այնպես անել, որ ընկույզը շատ չմանրանա և շատ խոշոր կտորներ ունես պետք չէ, որ ամեն կտորը, որ ուտում ենք այս տորտի, պետք է ընկույզ ունենա, պետք է ամեն կտորի մեջ ընկույզ լինի, հիմա մի կմանրացնեմ, հիմա ընկույզը ավելացնում եմ խմորի մեջ. Ընկույզը ավելացնելուց հետո պետք է ավելացնենք այլ, ես այդ բաղադրատոմսով պետք է երկու բաժակ այլ, բայց ծանկացած թխվածք, երբ որ պատրաստում եք, երբ որ սկսում եք ավելացնել այլուրը, երբեք հարիչ մի օգտագործեք, որովհետև հարիչը նստացնում է խմորը, այսինքն երբ որ հարիչով եք հարում, կարող է խմորը նորմալ ստացվի, բայց այդքան էլ բարձր չի ստացվում. Առաջինը, երբ որ պատրաստում ենք ինչ-որ թխվածք, ավելացնում ենք ալյուրը և սկսում ենք խառնել ձեռքով. Առաջինը դա, երկրորդը, երբ որ սկսում ենք խառնել, աշխատում ենք մի ուղությամբ խմորը խառնել. Ահա, տեսեք, հիմա այսպես խառնում ենք, ահա, կարող եմ օրինակի համար ցույց տալ, այսպես և այսպես չեն կարող խառնել, մի ուղությամբ խառնում ենք, ընթացքում հագեցնում ենք թթվացնող խմորը և շնորհիվ դրան, չնայած որ ավելացրել ենք սոդը, բայց շնորհիվ նույնիսկ այս շարժումներին խմորը նորմալ է ստացվում. Եվ ինչ վերաբերվում է այս թխվածքին, խիստ բաղադրատոմսով ավելացնում ենք երկու բաժակ այլուր. Պետք չէ ավելացնել մի երկու բաժակ ավելացնել և մտածել, որ կարող է քիչ ենք ավելացրել, խմորը այդքան էլ պինչ է, թույլ է, կարող է չստացվել, վստահեցնում եմ ձեզ, որ հրաշալի ձևով խմորը կբարձրանա, նորմալ կլինի ամեն ինչ, եթե հետևեք բաղադրատոմսին, իսկ նորից եմ կրկնում, բաղադրատոմսը մեզանից պահանջում է այն, որ այս խմորի մեջ պետք է ավելացնենք երկու բաժակ ալյուր, երկրորդներ եմ ավելացնում, նորից շատ նորմ շարժումներով խառնում եմ, ալյուրը միացնում եմ խմորի մյուս բաղադրիչներին և սոդայով խմորը, եվ որ պատրաստում եք սոդայով բիսկվիտային խմոր, ինչն է լավը, որ կարող եք չթողնել խմորը, որ հանգստանա, կարող եք մի անգամից պատրաստել և թխել, հիմա ես խմորը կպատրաստել, այսինքն հիմա սա երկրորդ բաժակն է, ալյուրի երկրորդ բաժակն է, որը ես միացնում եմ խմորին, տեսեք ինչ հրաշալի խմոր ստացվեցի և նկատեք, որ ինչ արագ է պատրաստում այս խմորը, ես ձեզ վստահեցնում եմ, որ ընդամենը 10 րոպեում կարելի է պատրաստել, հաշվի առնելով այն, որ պետք է կտրատիկ ընկույս, ընդամենը 10 րոպե։ Վերջ, խմորը պատրաստ է,
ստացվում է այսպիսի բիսկվիտի խմոր, թվասերից մի փոքր, պինդ մի փոքր, թանձր խմոր ստացանք։ Հիմա ես կնախապատրաստեմ ջրոցի տապակը, ջրոցի տապակի մեջ ընդամենը պետք է յուղային ինչ-որ մաս կսեր, կամ ձեր, կամ կարաղ, մի փոքր ալյուր ցանել և կշարունակենք և կսկսենք արդեն տորտը թխել։ Հիմա ջրոցի տապակի մեջ ես կսում եմ մի փոքր կարաղ, ամրցնով, իհարկե, եթե ինձ վստահում եք իմ տարիների փորձը, ինձ հուշում է մի բան, որ այս գործողությունը ամենալավը, ամենաճիշտը անելը ձեռքերով է։ Հիմա վրցնով եմ ցում, բայց սովորաբար ես ձեռքերով եմ տարածում կարաքը։ Կարաքը արդեն կսեցի, մի փոքր ալյուր եմ վրեն ցանում, տապակի մեջ տարածում եմ ալյուրը, այնպես եմ անում, որ տապակի պատերին է ալյուր լինի, վերջ, հիմա խմորը լցնում եմ տապակի մեջ, հիմա պետք է ամբողջ խմորը լցնեմ տապակի մեջ և հավասարաչապ տարածեմ։ Իդեպ կարող եք այս տորտը պատրաստել նաև կլոր կաղապարի մեջ, նույնիսկ նույնպես շատ նորմալ է լինում, շատ համեղ է լինում, շատ գեղեցիկ է լինում։ Վերջ, խմորը ես հավասարաչապ տարածեցի, հիմա պետք է տեղափոխեմ ջեռոց, ջեռոցը նախապես տաքացրել եմ 180 աստիճան ընդհանրապես, երբ որ թխվածք եք թխում, երբ որ բիսկվիտ եք թխում, օպտիմալ ջեմ աստիճանը 180 է և միշտ պետք է ջեռոցը տաք լինի, նախապես պետք է ջեռոցը տաքացնել։ Հիմա նախապես տաքացրած ջեռոցում կթխեմ, մինչև պատրաստ լինելը, դա մեզանից կխլի մոտավորապես 30 րոպե, որից հետո դուրս կբերեմ, այդ ընթացքում պետք է պատրաստենք կրեմ, պետք է պատրաստենք գլազուր, հայրեն չգիտեմ գլազուրը ոնց է, կհիշեմ կասեմ ընթացքում, վերջ, դեռ այսքանը, դեռ հիմա խմորը տեղափոխում ենք 180 աստիճան տաքացրած ջեռոցը և թխում ենք մինչև պատրաստ լինելը 30-35 րոպե, դեռ այսքան։ Եվ այսպես շարունակում ենք պատրաստել մեր ամանորյա շատ համեղ և նորից եմ ասում շատ հեշտ թխվող տորտը, արդեն խմորը դուրս են բերել ջեռոցից և սառն է խմորը, հիմա պետք է պատրաստենք կրեմ։ Կրեմը ինձ թվում է սա երևի իմ պատրաստած կրեմերի, իսկ ես շատ հաճախ եմ կրեմ պատրաստում, շատ բաղադրատոմսեր ունեմ կրեմի, երևի սա իմ ամենասիրելի և ամենահամեղ բաղադրատոմսն է, օգտագործում ենք կարակ, խտացրած կաթ, հում խտացրած կաթ և վանիլին։ Ինչ է պետք անել, առաջին հերթին ես երևի 3-րդ կամ 4-րդ անգամ նշում եմ, որ եթե պատրաստում եք կրեմ, անպայման պետք է կաթը և կարակը լինեն նույն ջերմաստիճանի, որպիսի կրեմը կտրված չլինի, պետք է լինի սենյակային ջերմաստիճանի։ Հիմա կարակը, որը սենյակային ջերմաստիճանի է, ես տեղափոխում եմ միքսերի ամանի մեջ և սկսում եմ հարել։ Պետք է հարել անգամ, որ կարակի գույնը մի փոքր բացի։ Մի փոքր հարելուց հետո, երբ որ տեսնում եմ, որ կարակի գույնը մի փոքր բացացել է, մի չաշխատեք կարակը սպիտակեցնել, որովհետև դա առաջինը հնարավոր չի, երկրորդը ընդամենը դուք ձեր ժամանակն եք կորցնում։ Մի փոքր բացանալուց հետո արդեն նորմալ է գույնը, սկսում եմ ավելացնել խտացրած կաթը։ Օգտագործում եմ սովորական խտացրած կաթ, չեփած խտացրած կաթ, մի փոքր ավելացնում եմ, միացնում եմ հարիչը և հարում եմ։ Մի քիչ հարելուց հետո, երբ որ տեսնում եմ ավելացած խտացրած կաթը միացել է կարակին, նորից մի փոքր խտացրած կաթ եմ ավելացնում և այսպես փոքր չափաբաժիններով ամբողջ խտացրած կաթը ավելացնում եմ կարակի մեջ և հարում եմ։
կասեմ, որ կրեմը գրեթե պատրաստ է, ինձ մնում է կրեմի մեջ ավելացնել մի փոքր վանիլին, միացնում եմ հարիչը, հարում եմ ևս 2-3 րոպե եւ վերջ։ Վերջ, կրեմը պատրաստ է, ճիշտ ասած ես այսպես ձեռքերով զգում եմ, որ դեռ բիսկվիտը լավ չի սառել, ինձ պետք է մի փոքր ժամանակ, որպեսզի բիսկվիտը լավ սառի, որից հետո կրեմը կսեմ բիսկվիտի վրա։ Դա մեր, այսպես ասած, մեր բաղադրատոմսի վերջին ակորդն է, դա դրանով եզրափակելու ենք տորտի պատրաստումը, բայց դա հետո, հիմա մի փոքր կսառեմ, մի փոքր կսպասեմ, մինչև թխվածքը բիսկվիտը սառի, վրան կավելացնեմ կրեմը և կշարունակենք։ Ահա, ուրեմն, խմորը բիսկվիտը արդեն լավ սառել է, սառած բիսկվիտի վրա ավելացում եմ կրեմը, տարածում եմ և դեռ այսքանը, իդեպ իմ կրեմը դեղին է ստացվել, բայց ես գիտեմ, որ դա կարագի որակից է, ես որ կարող եմ մի փոքր դեղին լինել, մի փոքր կարող է սպիտակ լինել, դա այդքանը էական չէ։ Կրեմը ավելացնելուց հետո տարածում եմ, դեռ այսքան է, հիմա կրեմը կսելուց հետո, այս արդեն տորտը, ճիշտ է մի փոքր բան գործողություն ունենք անելու, բայց սա տորտ է, տեղափոխում ենք սառը տեղ, որտեղ պետք է լավ սառի, սառելուց հետո վրան ավելացնում ենք գլազուր, հիմա ես կրեմը կկսեմ տորտի վրա, կտեղափոխեմ սառը տեղ, ահա, հիմա կարող ենք գլազուրը արդեն ավելացնենք տորտի վրա, առաջինը պետք է գլազուրը մի փոքր գոլ լինի, որպեսզի կարողանանք այսպես ծորացնել, տորտը սառն է, բայց միանգամից չենք մատուցելու, չենք կտրատելու, գլազուրը կավելացնենք, մի փոքր կտողենք, կսարի, որից հետո կարող ենք կտրատել, հիմա ինչ ենք անում, ամբողջ տորտը գլազուրով չենք պատում, այստեղ այ այսպես, տեսեք, ծորացնում ենք, տեղ, տեղ, ոնց հարմար է, այ այսպես։ Եվ այսպես տորտը արդեն սառել է, ես կտրել եմ և կարող ենք մատուցել, ուշադրություն դարձրեք, ինչ հրաշալի բիսկվիտ է ստացվել, փափուկ, թխված և ինչն է ինձ հատկապես դուր գալիս այս խմորի մեջ, դա իհարկե ընկույզն է, որովհետև ընկույզը երբ որ երփվում է, երբ որ թխվում է, յուրահատուկ համ է ձեռք բերում, նորից եմ կրկնում, սա պատրաստեք ձեր ամանորին և տեսեք, թե ինչ հաջողություն կունենա այս տորտը ձեր հյուրերի մոտ, ձեր ընտանիքի անդամների մոտ։ Հիշեցնում եմ, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, անպայման սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին և լայքեք մեր տեսանյութերը, հիշեցնում եմ, որ ձեզ հետ էր Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից շատ համեղ բան ենք պատրաստել։ Դեկտեմբերի 29-ին, Հայաստանի ժամանակով առավոտյան ժամը 9-ին, սիրով հրավիրում եմ ձեզ միանալ իմ ուղիղ եթերին, որի ընթացքում ես կպատասխանեմ ձեր հարցերին և կպատրաստեմ մեր բոլորիս կողմից սիրված և շատ օգտագործվող սոուսի ավելի օգտակար տարբերակը։ Կհանդիպենք դեկտեմբերի 29-ին։